Ինչամար ես վերա հաստատում եմ իմ այս դիտ քորոշումը, առնվազն պետք է ներողություն խնդրեին այս ամենի չի համար, որովհետև այն իրավիճակը, որը ստեղծվել էր այդ զինական կացարանում, փնտրության, անպատասխանատվության, պրոֆեսիոնալիզմի բացակայության, գործող կարգերի տոտալ, ուրեմն, ոտնահարման արդյունքում է, որովհետև անկախ նրանից, թե այս հրդեհի պատճառը ինչն եղել կամ այս ողբերգության պատճառը ինչն եղել, այդ տարածքում տեղի ունեցածի նկարագրությունը կամ այդ տարածքի նկարագրությունը ինձ բերել է մի համոզման, որ մեր զինված ուժերում տեղի ունեցող ողբերգությունների հիմնական մասը պրոֆեսիոնալիզմի, սխալ կադրային քաղաքականության, սրտացավության և կանոնակարգերի չգործման հետևանք է, որովհետև ես խորապես համոզված եմ, որ եթե պաշտպանության նախարարությունը, կառավարությունը, պետությունը համապատասխան ֆինանսական միջոցներ ներդնեին, համապատասխան բարեփոխումներ իրականացնեին, դասեր քաղեին 2020 թվականի աղետալի պատերազմից հետո, իսկապես իրենց նախընտրական խոստումները կատարեին և բանակը վերազինելու ուղղված կոնկրետ գործընթացներ իրականացնեին, մենք գուցե չունենայինք այդ չարաբաստի ողբերգությունը։ Եթե հիմնավորվում է անձնակազմը, այսպես ասած, առանձնացվել են տարբեր կացարաններում անվտանգությունից ելնելով, դա դեռ չի նշանակում, որ պետք է այդպիսի պայմաններով ուրեմն ապահովեին մեր անձնակազմին։ Պատկերացրեք ինչ վիճակ է եղել 4-7-ի վրա 28 քառակուսի մետր տարածքում բնակավորվել է թվով 21 զինծառայող, 22 զինծառայող, դեռաբար սա որևէ կանոնակարգի չի համապատասխանում, ավելին այդտեղ հակարդային համագոյություն չի ունեցել, ավելի նույնիսկ պատկերացեք 21 հոգու պայմաններում, ես հիմա չեմ ուզում շատ բաների մասին խոսել հրապարակայնացնել, հետագայա փուլերին բան, որովհետև մեկ անգամ ես շեշտում եմ, նախատեղ վառարան վառելու անհրաժեշտության մասին պետք է հարցնել, այդ պայմաններում այդ ժամերի նախ օրենքով և նորմատիվ ակտերով է արգելված, որ քուն հրամանը տալուց հետո այդ տարածքում պետք է վառարան վառվել, այդ հանգամանքն էլ է խախտվել, նախ հետագայում պետք է ընդհանրապես քնության մենք հետամուտ կլենք պարզելու այդ վառարանը այդտեղ գտնվելու, դա վառելու անհրաժեշտության, դրա դիտավորության, այդ վառարանը այդ կապիտանի կողմից վառելու հանգամանքը, դա ինչ-որ հետքեր թաքցնելուն է միտված եղել, թե կոնկրետ ինչ-որ հրդեհ դա զուգադիպություն եղել կամ այդ հրդեհի կապիտանի կողմից վառարանը վառելու հանգամանքը ինչ պատճառ հետևանքային կապ ունի շմոլ գազի հետ, այդ շմոլ գազի կոնկրետ ինչից է առաջացել, այդ նույն վառարանից վառելու հետ արդյունքում է, թե մենք գործունենք այլ իրավիճակի հետ, որտեղ խնդրում նկատի ունենանք, որ նաև այդ զինվորական կացարանում մենք գործունենք նաև մեկ այլ սենյակի հետ, որտեղ եղել են որոշակի զին պահեստ, կարելի ասել, այսպես ասած, որտեղ արկա եղել որոշակի ռազմական նշանակություն ունեցող առարկաներ, որոնք այրման հետ կապված ունեցել են այրման հետ կապող ինչ-որ էլեմենտներ են եղել։